Ինչ եք կարծում, եկեղեցու դեմ հարձակումները եւ Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցը կապ ունեն իրար հետ։ Էրդողանը, ինչ ասեմ, Թուրքի հետ ինչ գործ ունես, դիրքը միշտ կոտորել է։ Ուզում եք կոտորվեք, անձամբ դու ուզում ես կոտորվես։ Ես դրա մասին ինչ խոսեմ։ Իսկ կապ ունի եկեղեցու դեմ հարձակումները Փաշինյան Էրդողան հեռախոսազրույցը։ Փաշինյանի հետ ընդհանրապես դուք պետք է վերցեք այս հեռախոսը, այս բանը, ընդհանրապես իր մասին ինտերվյու մի վերցրեք։ Պետք է արհամարհել աղջիկ ջան։ Մեր հիմքը այսքան տարի որ մեր ազգը կա, եկեղեցի շնորհիվ է։ Դու որ քու պապուն չհիշես, դու քո երեխաների նկատմամբ լավ կվերաբերվես, ուրեմն որպեսզի մեր արմատները մենք հիշենք, հենց որ դադարեցինք հիշել, կդառնանք ոչ թե ազգ, այլ հենց այնպես բան էլի։ Ես ոչ մեկի դեմ չեմ, բայց ով որ մեր արմատներին ձեռ է տալիս, մեր թշնամին է։ Ես նայ, պետք չի, չի կարելի, չի կարելի, դա շատ վատ բան է։